Ինչու ենք ամենաուժեղը կապվում հենց այն մարդկանց հետ, ովքեր մեզ ամենաշատը ցավ են տվել։ Գուցե ամենացավալին այն չէ, երբ մարդը հեռանում է, այլ այն, որ նույնիսկ հեռանալուց հետո նա շարունակում է ապրել մեր մտքերում։ Հոգեբաններն ասում են. ուղեղը շատ արագ է կախվածություն ստեղծում այն հարաբերություններից, որտեղ սերը խառնված է անորոշության, սառը վերաբերմունքի և հանկարծակի ուշադրության հետ։ Մի օր քեզ անտեսում են, հաջորդ օրը սիրում այնպես, կարծես դու ամբողջ աշխարհ ես։ Ու հենց այդ հակասական զգացողություններն են մարդուն դարձնում անմոռանալի։ Ամենահետաքրքիրը, մենք հաճախ չենք կարոտում հենց այն մարդուն, մենք կարոտում ենք այն զգացողությունը, որ ունեցել ենք նրա կողքին։ Դրա համար էլ մարդիկ երբեմն տարիներով չեն կարողանում բաց թողնել մեկին, ով իրենց երջանկություն չի տվել, բայց տվել է չափազանց ուժեղ էմոցիաներ։ Եթե ունես պատմություն, որը ցանկանում ես բարձրաձայնվի, կարող ես գրել անձնական նամակով։